Կասեք, խնդրում եմ, այս պահի դրությամբ ասում եք շատերը պատրաստվում են այստեղ մնալ, ինչու օրինակ Նայիրի հետ չեք փորձում հանդիպել, ինքը եւս որոշակիորեն գործողությունների 3 հոգի 3 հոգի մեզ դեր չի տալի, գտնած եմ էլի ստեղ, հա հոգին ինքը 3 հոգի գուզե որ 3 հոգով մենին հանդիպին, մենք էսենք որ չէ, բոլոր ցնողներն իրար են 120 կիլոմետր կտրե եկել են որ 3 հոգին նես մտնին 3 հոգուն 33-ն ամեն իրա պահանջում է ամեն առաջարկել իրան ինքը իջնի ներքև եւ բոլորը ինքը չգիտի 33-ա ճիրագի մազից ներկայացած չի իջնի առ համար ենք չեն իջնի հոգին այդ մե 3-ը կտեսնի մյուս 3-ը չտեսնի 33 հոգի 33 տեղեկն են ընդեղ 33 ծնողներ են ընդեղ։ Թվերը խառնել է իրար 33-ն ու 33-ը չեն տարբերել։ Ասել ենք ներկայացել ենք ստեղ որ հանդիպում ինքը չի ուզի, ի՞նչ մեկնա, այսինքն դուրս չեն եկել։ Վերջին անգամ խոսել եմ Ну, через Кармиш Хачов 27 դեկտեմբերի նախքան ամանորը։ Ու всё, ինձ հետ էլ ոչ մի բան։ 31-ին էլ եկել ենք ստեղ էլի ցանողներով, էլի ոչ մեկը չեն էլ դուս Ռամարազունին մեր վերա։ Իսկ տղաների գերության մեջ հայտնվելու մասին վերադարձած տղաները շատ ոներ պատմել են։ Միտում տեսնում եք միտումնավորություն տղաներին տանելու կծաբերտ ինքաղեր, որոնց ճանապարհը իրենք չեն իմացել, շրջափակման մեջ են եղել եւս։ Մեր տեղեկին вообще դա տեղդի չտանային։ Խապելով տարը հասարել են խծաբերտ։ Ուտեղ շատ հարցեր կա, որ իրանք այդտեղ իրավունք չունեին լեռնել։ Բայց խապելով տարը հասարել են այդտեղ։ Ինչու իրավունք չունեին, որովհետեւ մեր վերահսկողության տակ չէր։ Մեր վերահսկողության տակ չէ։ Ամսի 1-ից հետո հողը հազնա։ Ամսի 1-ից հետո լաչինը հազնել են։ Մեր տեղեկի գործունեն։ Որպես ինչ կտան։ Հազնացողի դարա։ Այնտեղ գետեր կար խախտելով տարը հասարել են այդտեղ։ Բերձորը սկզբում կան։ Սկզբից ուրեր, որսել էին տանիկ դիտեղ։ Գորիս։ Գորիս Քաջարան։ Գորիս Քաջարան։ Բայց խապելով տարին տարան հասարեցին այնտեղ։ Ուղղությունը փոխել են դեպի Ամսի 1-ին էլ իրանց զգուշացրել են որ շրջափակման մեջ եք, մեր կառավարությունը ներդրություն չի երետ, այդ մարդկանց բերենք ցած։ Ամսի 1-ին էլ աչինը հազնել են։ Մեզի արդեն պարզ է որ լրիվ գրած սցենար է։ Լրիվ գրած սցենար է որ տարան սինով տեղեկին տվեցին, որ իրանք իրանց հարցերը լուծեն։